Որն է ձեր կարդացած վերջին գիրքը։ Ես հիմա գիրք չեմ կարդում, ինտերնետը։ Վերջին անգամ ո՞րն ա եղել, որ կարդացել եք։ Գիրք։ Ինտերնետում ես տեխնիկական գրքեր ամեն օր կարդում եմ։ Ամեն օր։ Նորություններ, էլեկտրոնիկա, իմ մասնագիտության գիրք։ Չեմ կարդաց։ Հեսա ասեմ։ Հարի Փոթերի չորրորդը։ Ե՞րբ եք կարդացել։ Օ, 2 տարի առաջ։ Բա ինչի այդ 2 տարում գիրք չեք կարդացել։ Դե դասերով եմ էլի, դրա համար տենց։ Ոյ, չեմ էլ հիշում, չեմ հիշում։ Ոչ մի գիրք էլ չեմ կարդացել։ Ահա կորոնան ես էդ այնքան շուտ է ելել, այ բլան շատ չեմ հիշում։ Ինչքան շուտ։ Տարուկես առաջ երևի։ Չէ, բացարձակ։ Պետք է կարդալ։ Չեմ կարդում։ Չեմ հիշում։ Չէ, ուղղակի մեծ մասամբ թոփիկներ եմ կարդում ինտերնետում, այդպես։ Մերսի շատ։ Ո՞րն է ձեր կարդացած վերջին գիրքը։ Ոյ։ Ես պարսկահայ եմ, չեմ կարող ոչ Բայց մի գիրք բան։ չեք կարդում։ Հա։ Պարսկահայ եք, բայց գիրք չեք կարդում։ Ընդհանրապես։ Вообще։ Չեք հիշում։ Չեմ հիշում։ Չեմ հիշում այս բան։ Ոյ, բանը, Փարիզի Աստվածամոր տաճարը։ Գիրք չեմ կարդում։ Հիմա գիրք չեմ կարդում։ Արդեն մեծացել եմ, էլ գիրք կարդամ, ինչ անեմ։ Ո՞րն է ձեր կարդացած վերջին գիրքը։ Հիմա էլ կարդում եմ։ Մեյ Մասկի վերնագիրը չեմ հիշում։ Չեմ պատասխանում հարցը։ No Armenian, sorry։ Չենք կարդում, ինտերնետ ենք նայում։ Ինչ կարդանք։ Հիմա ով է կարդում, բայց ամբողջ կյանքս կարդացել եմ գիշեր ցերեկ։ Չէ, կարդում ենք, բայց դե հիմա ոչ տենում ենք։ 1995 թվականին Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր խորհրդաժողովը ապրիլի 23-ը հռչակեց որպես գրքի և հեղինակային իրավունքի համաշխարհային օր։ Օրագիրն ինձ հարգելի հետևորդներ, մեկնաբանություններում գրեք, որն է եղել վերջին կարդացած գիրքը։